Լույս բարի սիրելի հեռուստադիտողներ, մենք սկսել ենք մեր առավոտը ուղիղ եթերում։ Ձեզ առաջարկում ենք իհարկե միանալ կենտրոնի առավոտին, որպեսզի փորձենք ձեր տրամադրությունը նախ բարձրացնել և երկրորդը միշտ իմանաք, թե ինչ է կատարվում մեր Հայաստանում, հատկապես մշակութային դաշտում։ Հետևեք կենտրոնի առավոտին և մենք ամեն ինչ իմացկանենք ձեզ։ Ողջույն Հայաստանում, Սփյուռքում և Արցախում բնակվող մեր հայրենակիցներ։ Այո, ինչպես ասեց իմ գործընկերուհին, առաջիկա երկու ժամը առաջարկում ենք մնալ մեզ հետ, որովհետև կխոսենք մի շարք հետաքրքիր նորություններից, տարբեր իրադարձություններից, նշանավոր մարդկանց ծնունդից և իհարկե կանդրադառնանք մշակույթին։ Այո, հատկապես նշեցիր Միացյալ Նահանգներից, մենք ուզում ենք ողջունել մեր գործընկերոջը Վարդգեզին, ով փաստորեն հետևում է մեզ։ Մենք ուրախ ենք, որ այնտեղ գնալով չի մոռացել ընկերներին և հին աշխատանքը ու հետևում է առավոտյան ծրագրին, և հուսանք քեզ դուր է գալիս մեր առավոտյան ծրագիրը դեռ, եթե հետևում ես։ Վարդգեզին, ջերմ ողջույններ և իհարկե նաև ողջունենք մեր գործընկերոջը, ողջույն Համլետ։ Բարի լույս ձեզ, բարև ձեզ։ Բարի լույս։ Լավ, լավ, դուք ինչպես եք։ Շնորհակալություն, էլի բանջարեղենա շատ է։ Գարնանային գույները քեզ մոտ գերակշռում են։ Դե, քանի որ դե գարուն է, դուք լավ նորություններ եք ներկայացնում, ես էլ բացառություն չանեմ, լավ բաղադրատոմս եմ ներկայացնեմ, այսօր նույն ձև էլի լավ բաղադրատոմս, պարզ բաղադրիչներով ու պարզ պատրաստման եղանակով պատրաստելու ենք հավի տապակած հավի սրտիկներ բլղուրով։ Հետաքրքիր բաղադրատոմս է, այո։ Հետաքրքիր պարզ բաղադրատոմս է, պատրաստման համար օգտագործել ենք բլղուր, թարխուն, չերի լոլիկ, բուսայուղ կարակ, հավի սիրտ, սոխ և արմատֆուդ ընկերության արտադրած աջիկան։ Հավի սրտիկները մաքրելու, մշակելու ենք և տապակելու ենք սոխով, կարակով և բուսայուղով, առանձին բլղուրը տապակելու ենք թարխունով, սոխով, չերի լոլիկով ու աջիկայով, ու այդ ամենը միասին գեղեցիկ մատուցելու ենք։ Ինչ-որ հետաքրքիր բան է ու ինձ համար լրիվ նորություն։ Շատերի համար ինձ թվում է նորություն։ Էլի հորինել ես։ Գրեթե։ Ես զգում եմ, որ ինչ-որ բան շատ անծանոթ է, ուրեմն դու ինչ-որ բան իմպրովիզացիա ես անում։ Շատ լավ դե, ընթացքին կհետևենք, որովհետև ոնց որ թե պրոցեսը այդքան էլ հեշտ չէր, պիտի հասկանանք ինչ ես անում ըստ հերթականության։ Շատ բարի։ Սպասումները շատ են, կասեի Համլետ։ Դե գոնե թե մենք համտեսել ենք բոլոր ճաշատեսակները Համլետի ու վստահեցնում ենք, որ Այսօր ինչպես միշտ, անհամբեր կսպասենք, թե ինչ ես դու, վերջնարդյունքին կսպասենք անհամբեր։ Շատ բարի։ Անցնենք առաջ, ես իհարկե ասեմ, որ պարզվում է, որ այսօր օթերևութաբանության համաշխարհային օրն է։ Փաստորեն, այն, որ դու հիմա եղանակը ներկայացնես, էլի ուղիղ համեմատական է օթերևութաբանության հետ։ Սիրով։ Մարտի 23-ին մարզերի շրջաների զգալի մասում սպասվում են տեղումներ, որոշ հատվածներում մառախուղ, հնարավոր է նաև ամպրոպ, քամի, հարավարևմտյան 2-ից 5 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը կշարունակի բարձրանալ։ Երևանում մարտի 23-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Ես կարծում եմ հեռուստադիտողներին ամենակարևորը հենց այդ վերջինն է, որ առանց տեղումների է ու որ եղանակը բարձրանում է։ Դա եզրակացություն է, ընդհանուր իրավիճակի եզրակացությունը, սպասվում է առանց տեղումների եղանակ։ Ինչևէ, շնորհավորում ենք օթերևույթաբանների համաշխարհային օրը, կարծում եմ կան երկրներ, որտեղ օթերևույթաբանները շատ դժվար են կատարում իրենց աշխատանքը, օրինակ Հայաստանում։ Ինչու, որովհետև տարվա 4 եղանակը շատ ցայտուն են մեզ մոտ լինում։ Իսկ այն երկրներ, որտեղ տարին 12 ամիս նույն եղանակն է, այդտեղ հեշտ է նրանց աշխատանքը, կարծում եմ։ Այսինքն կարող են չհետևել, բայց մոտավորապես ինչ-որ եղանակի տեսություն գրել, դե լավ, դե ինչ պիտի փոխվի։ Հիշելով, թե անցյալ տարի այդ օրը մոտավորապես ինչ եղանակ է եղել։ Այստեղ են ասել, օքեյ։ Օքեյ, այո, ծնվեց 1839 թվականին օքեյ արտահայտությունը։ Դու շատ ես կիրառում ես։ Կարծում եմ մեր իրականությունում և իհարկե տարբեր մոնիտորինգներով հաշված օքեյ աշխարհում ամենակիրառվող արտահայտությունն է։ Համաձայնության նշան, լավ, անմիջապես շատ կարճ խոսելու, բայց կան վարկածներ նրա առաջացման հետ կապված, շատ հետաքրքիր պատմություններ է։ Մի շարք վարկածների մեջ ինձ ամենաշատը հետաքրքրել է, երբ երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ անգլիացի, ամերիկացի օթաչուները, երբ նրանց հարցնում էին, թե
քանի զոհ կա, նրանք շատ արագ null zero kill it բառը շատ արագ ասելու համար ասում էին okay, այսինքն 0-ն որպես o եւ kill it okay, այդպես էր ստացվում, շատ արագ ինֆորմացիա հաղորդելու միջոց էր դա։ Ինձ ավելի շատ դուր եկավ հենց այդ վարկածը։ Պոզիտիվ գոնե, հա՞։ Հենց այդ վարկածը, այո։ Եվ օքեյ է, իրոք աշխարհում գրեթե ամենակիրառելի անգլալեզու արտահայտություններից մեկն է, հաճախ ենք օգտագործում, օրինակ համացանցում մեկս մյուսին ինչ որ բան գրելիս, շատ արագ համաձայնություն տալու համար չեն գրում, այո, ես համաձայն եմ կամ ես դեմ չեմ, անմիջապես նշում ենք օքեյ։ Լավ տարբերակը։ Որը։ Լավ։ Լավ։ Այո, մենք ունենք լավ տարբերակը, համաձայն եմ, բայց օքեյը կարծես ավելի կիրառելի է դարձել։ Որովհետև պարզապես ինքը պատրաստի գրած կա, եւ դու կարող ես անմիջապես ուղարկել կամ բութ ուղարկել։ Ահա, օրինակ համակարգիչներում, այո, օքեյը կա պատրաստի, նույնիսկ ստեղնաշարի վրա կա, հա, օքեյ նշանը։ Ինձ թվում է պետք է հայերեն տարբերակում լինի պատրաստի, մենք ուղարկենք, որպեսզի հետո սովորություն դառնա։ 1857 թվականի այսօր առաջին վերելակը տեղադրվեց Նյու Յորքում, 487 Broadway, New York City հասցեում։ Մի երևույթ, որը այդքան հեշտացնում է մեր կյանքը, չնայած որ օրինակ շատ մարդիկ, հատկապես ավելի ավագ սերնդի մարդիկ ասում են, մենք աշխատում ենք չօգտվել, ովքեր բարձրահարկում են ապրում, գոնե մեզ համար կլինի մարմնամարզության նման մի բան, քանի որ շատ չենք զբոսնում, հատկապես ցուրտ եղանակին այդքան հաճախ դուրս չեն գալիս, երբեմն իրենց ստիպում են ոտքով բարձրանալ, որ գոնե մի քիչ ակտիվություն ցուցաբերեն։ Իհարկե, խոսքը գնում է էլեկտրական վերելակի մասին, Նյու Յորքում տեղադրված, որովհետև վերելակներ, թե ով է ստեղծել եւ որն է նրա տարիթիվը, դժվար է ասել եւ չկա որևէ տեղեկություն, որովհետև վերելակների մասին, այսինքն վերելականման կառույցների մասին դեռ հիշատակում են հին Եգիպտոսում։ Օրինակ Հռոմում Ներոնը իր պալատում ասում են ուներ վերելակ, գիտես, եւ իդեպ հարգելի հեռուստադիտողներ, այնտեղ գրված է, որ պահպանվում էր անվտանգության կանոնները, այսինքն ներքևում դրված էին բարձեր, վերելակը բարձրանում էր մոտավորապես 40 մետր բարձրություն, կանգնելով յուրաքանչյուր հարկում, եւ ինչու էր բարձերը տեղադրված անվտանգության համար, որովհետեւ ինչպես դու ասացիր, Անուշ, այո, մարդիկ ճոպանով ձգում էին, երեք ստրուկները ձգում էին, եւ Ներոնը շատ կասկածամիտ էր նրանց նկատմամբ, որովհետեւ գուցե նրանք բաց թողեին ճոպանը կամ օրինակ ինչ որ մեկը որոշեր կատակեր Ներոնի հետ, պատկերացնում եք այդպիսի մի բան, եւ կտրեց ճոպանը։ Այո, այսպեսին բանը, այնպես որ Նյու Յորքում տեղադրված վերելակի մասին խոսելիս մենք նկատի ունենք էլեկտրական վերելակը։ Ես վերելակի հետ կապված շատ զավեշտալի պատմություն ունեմ։ Մի օր եղբորս կնոջը խնդրեցի, որովհետև տեղ պիտի գնայինք միասին, խնդրեցի, որ իջնելիս իր հետ նաև բերի երկու սուրճ, էսպրեսո պատրաստի։ Հետո մեր հարևանը մոտեցավ ինձ մեքենայում, ասաց, որ ոնց որ թե ձեր հարցը մնացել է վերելակի մեջ։ Իսկ ինքը սարսափելի վախում է վերելակներից ու պարզվեց արդեն լաց է լինում այնտեղ ու բղավում է։ Մի խոսքով պարզվեց մնացել է վերելակի մեջ, որովհետև լույսներ, լույսերը գնացել էին։ Երբ ես մոտեցա, պարզվեց ինքը մնացել է առաջին երկրորդ հարկերի արանքում։ Հիմա մայրս իհարկե արագ կազմակերպում է, որ այդ հայտնի մեր վարպետը գա, սուրճը տեղ գա, սուրճը տեղ գա, նրան հանենք, որովհետև լաց է լինում։ Հիմա ամենազավեշտալին է, որ ինքը այնտեղից լաց է լինում, ասում է, ես հիմա կմեռնեմ, եղբայրս ասում է, դու առաջին երկրորդ հարկերի արանքում ես, ախր տարբերակ չունես մեռնելու, մեռնելու տարբերակ չկա։ Մի խոսքով մեր վարպետը եկավ շատ արագ, մոտավորապես դա տևեց 7 րոպե, շատ արագ եկավ, վերելակ դռները բացեց, եղբայրս նրան այնտեղից իջեցնում է, բայց ամենածիծաղելին էս ամբողջի մեջ, ինքը նստած է այսպես, երկու սուրճի բաժակները ձեռքին, ամուր։ Ես ասում եմ, ինչու ես նստած, ասում եմ, որպեսզի սուրճը չտապվեր։ Եվ ես գրել էի միջայլոց իմ համացանցում, ինչպիսին պիտի լինի իրական իրեն հարգող հարսը։ Ամեն ինչ անել, ամեն գնով, որպեսզի սուրճը հանկարծ չտապվի։ Մենք իրան այնտեղից իջեցրինք, մոտավորապես երկու սուրճերը այսպես ձեռքին բռնած։ Շատ զավեշտալի պատմություն է, բայց ամենազավեշտալին, ես նրան անգամ նկարել եմ այդ վիճակում, ինքը շատ սարսափելի վախեցած եւ լացած, բայց երկու սուրճի բաժակները ամուր բռնած։
Aio. Հրաշալի է։ Իդեպ այդ զավեշտալի պատմությունների շարքին է նաև դասում, գիտես, որ առաջին վերելակը, այսպես կոչել էին էլեկտրական վերելակը, որը ուներ ճոճեր եւ անընդհատ ձայներ էր գալիս, երբ որ իջնում էր կամ բարձրանում էր, ձայն էր գալիս, ճոճվում էր նա եւ այդ իսկ պատճառով ձեռք բերվեց Pater Nostra անվանումը, որը թարգմանաբար նշանակում է հայր մեր։ Այսինքն պատկերացում մարդիկ իջնում կամ բարձրանում են եւ աղոթելով, այո, որտեղ հասնեն։ Դե առհասարակ ես իհարկե երբևէ չեմ վախեցել վերելակից, անգամ երբ մնացել եմ ներսում, բայց մեր վերելակները իդեպ հիմա որ շատ ակտիվ փոխվում են եւ նոր վերելակներ են, խոսացող վերելակներ, երկար ու դանդաղ, բայց այնուամենայնիվ իհարկե այն անորակ վերելակները, որ ունենք, իրապես այնպիսի տպավորություն ունեն, որ ամեն ներս մտնելիս պիտի աղոթեիր, որ հանկարծ որևէ պատմություն քեզ հետ չլիներ։ Այո։ Եվ անցնենք առաջ, ասենք, որ 1891 թվականին առաջին անգամ կիրառվեց ֆուտբոլի դարպասի ցանցը։ Այսինքն միջև էր, երբ գոլ էին խփում, ուր էր գնում գնդակը։ Գնդակը գնում էր հեռու, կարծում եմ, քանի որ ինչ որ մեկը գնում էր։ Հարվածը հարվածը ուժգնություն էր եւ ես կտրամաբանեմ ընդամենը, քանի որ արդեն մեկ անգամ կարծեմ խոսել եմ դրա մասին, որ ֆուտբոլից շատ հեռու եմ գտնվում իրականում։ Ինձ թվում է գնդակի ուժգնության պատճառով գնդակը գնում էր շատ հեռու։ Եվ դա ժամանակ էր որոշակի խլում, միջև գնային գնդակը բերել եւ այլն եւ այլն։ Դրա համար կիրառվեց ցանցը, որպեսզի մեղմացնի ուժգնությունը եւ գնդակը չգնա հեռուներ, այլ մնա մեզ մոտ։ Երևի ես ֆուտբոլից բացարձակ գաղափար չունեմ ու առանձնապես չեմ էլ հետաքրքրվում։ Դու էլ չունես ֆուտբոլից։ Ոչ։ Ովքեր են ծնվել տարվա տարբեր տարիների այսօրը։ 1910 թվականի այսօրն է ծնվել Ակիրա Կուրասավան, ճապոնացի նշանավոր ռեժիսոր, սցենարիստ եւ պրոդյուսեր, համաշխարհային կինոյի հայտնի դեմքերից մեկը, դե կարծում եմ սրա մասին գիտեն բոլորը։ Մենք իհարկե սիրելի հեռուստադիտողներ, դու սիրում ես նրա ֆիլմերը։ Շատ։ Այո։ Մենք ունենք տեսանյութ պատմող Ակիրա Կուրասավայի մասին, ես առաջարկում եմ հենց հիմա դիտել, մենք էլ ձեզ հետ միասին, որից հետո կշարունակենք։ Ակիրա Կուրասավա, մարդ, որն իր անունը եւ ազգանունը ոսկե տառերով գրեց պատմության մեջ, նրա ստեղծած գլուխ գործոցներով։ Իդեպ կարծում եմ, մարդ, որը խոստովանում է, որ 30 անգամ ընթերցել է Տոլստոյի Պատերազմ եւ խաղաղությունը, Դաստայևսկի, Դաստայևսկու ստեղծագործությունները, չի կարող պարզապես լինել անտարբեր կյանքում տեղի գտած իրերի եւ երևույթների նկատմամբ։ Եվ իհարկե նա կարողացավ այդ ամենը արտահայտել գեղագիտական իր տեսանկյունից եւ մեզ նվիրեց համաշխարհային գլուխ գործոցներ։ Ինչ հետաքրքիր է, ես ուզում հասկանալ այդ բացառիկությունը, որ շատ տաղանդավոր ռեժիսորներ անընդհատ սիրելի գրականության ցանկի մեջ ներառում են Տոլստոյ, Դաստայևսկի։ Կան չէ՞ էլի շատ լուրջ համաշխարհային գրողներ, հատկապես ես այլ ազգի նկատի ունեմ, որ հենց այս երկու ռուս դասականներին հատուկ վերաբերմունք կա, չգիտեմ ինչով է պայմանավորված, որ չնայած ասում են, որ նրանց մեծությունը անբացատրելի է, եւ ես հիշում եմ, որ պատերազմ եւ խաղաղությունը կարդալիս, չնայած որ դասախոսի հետ քննարկման ժամանակ եւս եկանք այդ մտքին, այնպիսի տպավորություն էր, որ աշխարհում տեղ գտած յուրաքանչյուր մարդկային որակ, տեսակ այդ ստեղծագործության մեջ ներգրաված են։ Քեզ թվում է, թե աշխարհի բոլոր մարդկանց հասցրեցիր ճանաչել ամենատարբեր, այդքան հերոսներ եւ այդքան հերոսների բնավորության առանձնահատկություններ ոնց կարելի է տեսնել, ճանաչել եւ ներկայացնել, այնэл այդ մանրակրկտությամբ։ Այո։ Ինձ թվում է, դերիվ դրանից է, որ բոլոր ստեղծագործողները, հատկապես ռեժիսորները այս երկու դասականների ինչ-որ անբացատրելի sense մի առանձին սյունյակում են։ Դաստայևսկին թե Տոլստոյը նույնպես շատ լավ են ճանաչում մարդուն։ Կարծում եմ, սա է ամբողջ խնդիրը, որովհետեւ ինչպես դու ասացիր, շատ դիպուկ են նկարագրում մարդու յուրաքանչյուր տեսակ։ Շատ լավ են կարողանում նրանք տեսնել մարդուն, նրա ներաշխարը, եւ կարողանում են այդ ամենը փոխանցել տողերով,
Այսինքն ոչ նկարագրելով ինչ որ խոսելով ոչ, ընդամենը դու կարդում ես եւ շատ պատկերավոր դու կարողանում ես տեսնել այդ մարդուն, այս զարմանալի հատկություն է, երբ դու ընթերցում ես եւ տեսնում ես, պատկերներ են գալիս եւ դու հստակ տեսնում ես այդ մարդուն, ով նկարագրել է կամ Տոլստոյը կամ Դաստայևսկին, իհարկե նրանց ստեղծագործությունները համաշխարհային գրականության մեջ համարվում են գլուխ գործոցներ։ Ու հետաքրքիր է, երբ ես առաջին անգամ հիշում եմ, որ էկրանավորվեց նաև Ոճիր և Պատիժը, բայց սերիալային ձևաչափով էր, եթե չեմ սխալվում, ռուսական, այդ քո նշածի համաձայն մոտավորապես, չգիտեմ, երևի լավ էր նկարված, ինձ թվում էր, թե որ ես այդ բոլոր պատկերներն արդեն տեսել եմ։ Կամ շատ նման էր իմ պատկերացրածին, որովհետև ամեն մեկս կարդում ենք, մենք յուրովի ենք, չէ՞, հերոսին տեսնում, բայց նկարագրությունը այնպիսին էր, որ երբ ես տեսա այդ սերիալը, ասեցի, ես մոտավորապես այսպիսին էլ պատկերացնում էի գլխավոր հերոսին։ Ի դեպ, ես ասեմ, որ մի շատ կարևոր միտք է առաջացել անդրադառնալ այս համաշխարհային ստեղծագործությունների էկրանավորմանը և ներկայացնել, թե ենթադրենք, քանի անգամ է էկրանավորվել, որովհետև շատերն են անդրադարձել, և հետաքրքիր մի բան, ի դեպ, ես գիտեմ, որ չի էկրանավորվել և անգամ էկրանավորվածը շատ վատն են համարում, Մայստերի Մարգարիտա։ Շատ վատն են համարում։ Այո, բայց չգիտեմ, ինչով է պայմանավորված, և ասում են, որ մտքեր կան, որ ուզում են նկարահանել լրիվ յուրովի, ու ես երազում եմ իմիջիալոց տեսնել այն էկրանավորված։ Վարպետը և Մարգարիտը այդ վերջին մի քանի սերիա, հա, այդ ֆիլմի մասին է խոսքը գրում, թե շատ հին ռուսական ֆիլմի։ Ես վերջին այդ մի քանի սերիայից բաղկացած ֆիլմի մասին կարող եմ ասել, որտեղ ով է նկարում, նկարել են դա արդեն Հոլիվուդը, չէ, ռուսներն են նկարել, այո, էկրանավորել են, և բավական հետաքրքիր էր ստացվել, որովհետև այնտեղ բացի Բուլգակովի այդ համաշխարհային գլուխգործոցներից, բացի դրանից, այնտեղ հավաքված էր մի հոյակապ աստխաբույլ, որը կարողացավ հրաշալի ներկայացնել ամեն ինչը։ Այո, պատկերացնում, նույնիսկ այս դեպքում կարելի ասել, որ այո, երբ ես նայում էի այդ ֆիլմը և կերպարները, երբ որ խոսում էին, ես գիրքն ընթերցելիս տեսնում էի նրանց հենց այդպես։ Հետաքրքիր էր, այո։ Ես զարմացած եմ, որ Netflix-ը միջև հիմա չի անդրադարձել այդ ստեղծագործությանը։ Դե երևի թե դա ռուսական ստեղծագործություն է։ Չէ, բայց ինքը միստիկային շատ է անդրադառնում Netflix-ը, այնտեղ շատ ենք տեսնում այդպիսի հեռուստասերիալներ, սա լրիվ հնարավորություն է տալիս, ինչպես ասում են, ինչքան ուզես ստեղծագործես ու այն հնարքներն իրականացնես, որովհետև չնայած Բուլգակովի բոլոր ստեղծագործություններն են միստիկ ու նրա իրական կյանքի նման։ Օրինակ Իվան Վասիլևիչը փոխում է մասնագիտությունը, ֆիլմը հայտնի դիտես, այո, դա Բուլգակովի ստեղծագործությունն է։ Ես դրա հայկական տարբերակի սերիալում եմ նկարահանվել։ Բուլգակովի պիեսն է, որը կոչվում է Իվան Վասիլևիչ, հենց այդպես, այո, նրա այնտեղ կան միստիկ տարեր, կարծես այդ մարդը մտածում էր իր ժամանակից շատ ավելի, դե այդ բոլորն են, այո, ասում, շատ ավելի առաջընթաց էր, նրա տեսակետները շատ ավելի առաջ էին նրանից, և այնտեղ նկարագրվում է մի շարք իրադարձությունների այդ ժամանակի մեքենաների մասին, որ այսպես ասում ես, լավ, այդ ժամանակ մարդու մտքով ինչ է անցել, որ նա այսքան մտածել է, որ կարող է ժամանակի մեքենա լինել։ Շատ հեղինակներ կան, որոնք ինչ-որ առեղծվածային ակնարկներ են արել իրենց ստեղծագործություններում, սկսած ինտերնետից, վերջացրած պատերազմներից, և դու հասկանում ես, որ կամ, չգիտեմ, ունեցել են ինչ-որ հատուկ ունակություններ, կամ այնքան խորն է եղել նրանց պատկերացումներ ու ճանաչողություն աշխարհի նկատմամբ, որ հասկացել են, որ սա գնալով հանգելու է մոտավորապես դրան։ Առհասարակ, մենք իհարկե անդրադառնալու ենք էլի այդ թեմային փոքրիկ խորագրերով, որի անունն է Կարթա, որովհետև վստահ եմ, որ դա միակ միջոցն է, որ կարող է մարդուն բազում գույներ տալ, խորություն տալ և աշխարհի մասին ճանաչողությունը ամենահետաքրքիր ձևաչափով ներկայացնել, թերևս կարդալուց բացի չկա էլ ավելի ուժեղ զենք, որ կարող է ձեզ որպես մարդ ձևավորել։ Մենք առաջարկում ենք ձեզ կարդալ, բայց ինտերնետով չէ, գրքով։ Ձեռք բերեք գիտելիքներ, որովհետև պատմությունը ցույց է տալիս, որ գիտելիքը դա ձեր միակ զենքն է, որը երբեք և ոչ մի պարագայում չի կարող ձեզնից խլել։ Այնպես որ գիտելիքը շատ կարևոր դեր ունի մեր կյանքում։ Այո, սիրելի հեռուստադիտողներ, արդեն ժամը
Այո, երաժշտության ժամն է, մենք ձեզ առաջարկում ենք հիմա լավ երաժշտություն եւ առաջարկում մնալ մեզ հետ, որպեսզի ծանոթ լինեք մեր հյուրերի ներկայացրած իրադարձություններին։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք արդեն տաղավարում ենք եւ ես սիրով ուզում եմ ներկայացնել, որ մարտի 25-ին ժամը 8-ին երեկոյան Գաֆեսճան արվեստի կենտրոնում տեղի կունենա Մերսի խորագրով ֆրանսիական շանսոնի էլեգանտ երեկո, որի տոմսերը արդեն սպառված են։ Սիրով ուզում եմ ներկայացնել Հայաստանի հեռուստատեսության եւ ռադիոյի էստրադային սիմֆոնիկ նվագախմբի մենակատար երկերի հեղինակ Նաիրա Մանուչարյանին, երկահան վոկալիստ, դաշնակահար եւ պրոդյուսեր Նարա Նոյան Ֆրանսիայից։ Բարի լույս։ Բարի լույս։ Բարի լույս։ Շնորհակալ ենք, որ մեր հյուրն եք։ Նարա, դու վերջին անգամ քեզ տեսել եմ 2017-ին, եթե չեմ սխալվում, կամ 18-ին։ Այո։ Վաղուց, շատ վաղուց։ Շատ վաղուց, իհարկե մենք այդ ժամանակ էլի առիթ ունեցանք խոսելու քո ստեղծագործական կյանքից, ակտիվությունից, բայց դա մի ամբողջ ժամանակ է անցել։ Մի քիչ ներկայացրու, ինչ նորություններ կան քո կյանքում։ Շատ նորություններ կան, այսպես բերել սփրել եմ ձեզ աշխատանքներս, ոնց որ ասում եմ իմ երեխաները, այստեղ են բավականին աշխատանք եմ արել որպես պրոդյուսեր, այսինքն COVID-ի ժամանակ 2 տարվա մեջ 4 ալբոմ եմ ինչպես ասեմ հանել դուրս, իսկ աշխատանքային առումով, համերգներով, բնականաբար COVID-ից հետո սկսվեց նոր մի, այսպես ասած, էներգիա, հա, շատ հետաքրքիր է, բայց COVID-ը այսպես ոնց որ բոլորին հանգստացրեց ու երբ արդեն հնարավորություն եղավ գնալու հանդիսատեսին հանդիպելու, մի ուրիշ կերպ էս ինչ որ վայելում, այդ մի ուրիշ վայելք է, որովհետև կարոտում էինք իրար։ Առաջ ասենք համերգ էր, մարդիկ ասում էին՝ լավ, մյուսին կգնամ, հիմա որ մի համերգ ես դնում, բոլորը վազելով գալիս են, այսինքն վերջին իմ համերգները լրիվ sold out են եղել։ Վերջին համերգը երբ է եղել Հայաստանում։ Հայաստանում չէ, ես ուզում եմ ասել, վերջինը մենք հենց COVID-ից առաջ 20-ին, հենց փետրվարի 20-ին, փետրվար, հա, փետրվար ու մարտից սկսվեց մեր փակ վիճակը։ Ես գնացի այստեղից ու փակվեցինք։ Ես հետաքրքիր բացահայտումներ արեցի, հիմա նախ իհարկե ես մեկը գտա, որ կուզեմ հասկանալ, ինչ ասել է Պապիե Դաղմենիե։ Պապիե Դաղմենին Հայաստանից թղթեր, թղթեր Հայաստանից, այդպես է, իմիջայլուց տղաս է արել այդ նկարը, ձերքով իր Էլիոտը, գիտեք, երբ որ պատերազմը եղավ 44 օրվա, ես անտանելի վատ տարա այդ պատերազմը եւ ոնց որ ինչպես միսիա իմ վրա եկավ մի բան, որ ես պետք է անպայման ինչ-որ մի բան հայկական, լոկ միայն հայկական ինչ-որ մի ալբոմ ձեռնարկեմ եւ այդպես էլ ստացվեց, այստեղ ես անդրադարձել եմ մեր հայկական երաժշտությանը, հայ երաժշտությանը, որ գործիքավորել եմ ինքս, վերլուծել եմ ինքս եւ հրավիրել եմ ալբոմին մասնակցելու Անահիտ Բ. Բոյաջյանին, որը հրաշալի երգչուհի է, եւ իմիջալուց ամսի 25-ին ինքն էլ իմ հատուկ հյուրերից մեկը դալի։ Այո, այստեղ ես հետաքրքիր է, չնայած որ շատ երկերի անուններից ծանոթ էին, բայց տեսա Օմար Խայամ։ Այո, դա արդեն իմ ստեղծագործությունն է, որը ես Անունը դուք եք դրել այդպես։ Այո, որովհետև Լևոն Քերիս, Լևոն Բլբուլյանը թարգմանություններ էր արել Օմար Խայամի։ Եվ մի օր կարդում եմ Facebook-ով ու երաժշտությունը եկա միևնույն ժամանակ, եւ ուրեմն գրեցի այդ գործը։ Մի քանի ստեղծագործություններ իմն են։ Սիրելի հեռուստադիտողներ, ես նաև ինձ համար բացահայտեցի, որ պարզվում է, այսինքն 911-ի մեզ համար հայտնի 911-ը Փարիզում 112-ս է։ Եվրոպայում։ Եվ այս երկու կարևոր, ինչպես ասում են, բրկարարական ծառայությունների համար գրվել է հիմն։ Այո։ Եվ դուք եք գրել։ Ես եմ գրել։ Ոնց եղավ այդ համագործակցությունը։ Ոնց ձեզ գտան, ինչու ձեզ առաջարկեցին։ Այ Կրիստալ ալբոմը երբ դուրս եկավ, ինձ Facebook-ով մի անծանոթ մարդ ասեց, իսկ երբ կգրեք 111-ի հիմնը, այդպես հարցով, ճիշտ ասած ամուսնուս հետ նստած էի, ասեցի,
sincer, sincer, dar să nu vă inți. Aseți, asta că grem. Eu îți vreau să mă-n grazgan, că te da la ciș. Uremân, aseți la avasiți că porțem. U porțeți, arăciarcheți, nercațreți, e verți vețin, este mi cani lezu nerovka, naiskan digital zevov, mi cani lezovka, orinak nidelanderen, șvederen, angleren, franceren, bnakanabar, e heto arten germaneren, lezvover arten durs ekel, germanatsnerne drel ait yerke irents hamar. Da gitek informativ ashghatank e aveli shat, kan te artistik, espes asats, bats yes arachin im ashghatanka, vor te mi cani tesakner arvets 111-i ev 911-i versianer egav, espes asats, bats arachin himk'a yerekhanerin sovoretsnelne 111-i karevorutyun e ev 911-i, vor te sa Americaiul Yerexaneri hamar e ais inch'es asum versian vorov etev tarberaka vorov etev Yerexaneri petk'e ch'anachen ais hamare yev idep mi Yerexa 3 tarekan Yerexa ch'anachelov es hamare phrkeler ir mora mayre vatatseler yev ես դպրոցներ եմ գնում, երեխաներին հանդիպում եմ, բացատրում եմ, երկում ենք միասին, աշխատանքներ ենք կատարում միասին, որպեսի այդ համարը, ինչպես ասեմ, լավ իրենք ճանաչեն, հիշեն, տպավորվի եւ երեխաներն էլ արդեն մեծերին իրենք են ասում, գիտեք, որ Եվրոպայում որտեղ էլ որ լինես, քեզ հետ ինչ որ մի բան պատահի, օփ, 1 1 2, այսինքն իսկ ֆրանսերենով ասում են «une bouche, un nez, deux yeux», մի բերան, մի քիթ, երկու աչք, այդպես ենք սովորեցնում։ Շատ հետաքրքիր է, բայց ես կուզեմ իմանալ, ինչն է միավորել երկու նառաներին։ Ահա, ազնավուրը։ Հա, ազնավուրը։ Թողնեմ մի երկու բորթիվներ, մեր Պիերը, չէ՞։ Սիդի, շնորհիվ ենք ծանոթացանք։ Ֆորմատ, ինչ որ մի հատ ֆորմատ կար, որ ազնավուրի երկերը ժող գործիքներով գործիքավորվելու են եւ երկելու են տարբեր աստղեր, տարբեր տեղերից, ամեն մեկը տարբեր երկրներից։ Քսե տրիստը վնիսը ես էի երգում, նառան երգում էր մաման։ Մաման երգում։ Եթե չեմ սխալվում, հա։ Եվ հանդիպեցինք, եկավ Հայաստան, նառան հանդիպեցինք, ծանոթացանք։ Մագնիսը կպավ։ Ուղղակի։ Մագնիսը կպավ։ Անմիջապես։ Հա, իսկապես գինան տեղի ունեցավ անմիջապես։ Գաֆեշան ու միասին գալու։ Այո։ Այո։ Դե պատմեք ինչ երկեր են լինելու այս ամենից։ Մենք սկսեցինք համագործակցել։ Նայեք, օրինակ ես քիչ առաջ ասացի, որ տոմսերն արդեն սպառված են, այսինքն մեր հեռուստադիտողների շատերը հնարավորություն այս պահին չեն ունենալու ներկա գտնվել։ Այսինքն մի քիչ պատմեք, ինչ է սպասվելու, ինչ ցանկ, ինչ է լինելու այդ օրը։ Բայց կարող են քյավառ գալ։ Ամսի 26-ին քյավառ ենք գալարում։ Ես այնտեղ ժամանակին ունեցել եմ մենահամերգ եւ միշտ ասում էին, ինչու մի անգամ էլ չես գալիս, մի անգամ էլ չես գալիս, եւ երբ լույս տեսավ մեր ձայնասկավառակը, ասեցի լավ, գամ, բայց արդեն այս անգամ մենակ չէ, կգամ նարայի հետ, մի քիչ, հա, կես քյավառցու հետ, մամաս գավառից է ճիշտ, ասեցի, կգանք համերգի, դեն առան գալիս Փարիզ, շուտով։ Մենք երեկոյան ենք քնարկումի դեպ, այո, երեկի շուտով։ Ինչ է լինելու ամսի 25-ին։ Ուրեմն, մեր CD-ի հիմա որ նայեք յետևում, գրեթե ֆրանսիական երգացանկի բոլոր հայտնի երգերն են ընդգրկված, Ազնավուր, Պիաֆ, Լեգրան, Նարայի երգերից, Բարբարա, դուետներ են երգերը, մեծամասամբ դուետներ են, ունենք նաև առանձին երգեր, երգելու ենք այս երգերից, երգելու ենք, չգիտեմ, այն երգերը, որ սիրել են, սիրում են եւ դեռ կսիրեն շատերը։ Այսինքն ֆրանսիական շանսոնի սիրված մնայուն երգեր են երգելու, լինելու են դաշնամուրային ստեղծագործությունները Ժաննա Բլբուլյանի կատարմամբ։ Մի խոսքով ես կարծում եմ կանցնի ինչպես միշտ մտերմիկ ջերմ, հետաքրքիր, որովհետև ֆրանսիական երգեր սիրողների մասան ուրիշ է,
Միտեսակ սենց ուրիշ ջերմ, ուրիշ աուրայով համերգներ են լինում։ Անմիջական են, օրինակ նմանատիպ համերգները շատ անմիջական են անցնում։ Ես նկատի ունեմ արտիստի եւ հանդիսատեսի միջև, կարծես մի քիչ կապ է լինում ուրիշ ինչ-որ։ Կապը ուրիշ է, այո, այդպես դասականին մոտ չի, հա, համերգ, համերգային բան չի, շատ անմիջական, կարծես ակումբային մի ընտանիքի պես, այո, ավելի շատ ինչ-որ սենց խոսակցական, պատմողական ինչ-որ համերգներ են լինում, ոչ թե ինչ-որ այսպես, օխ, մենք եկել ենք վոկալ ցույց տալու կամ ինչ-որ դաշնամուրի տվյալներ, նվագելու տվյալներ ցույց տալու, զրույց է լինում հանդիսատեսի հետ, որը հոգի հետ։ Գավառում նույն ծրագիրն է լինում։ Այո, այո, նույնը։ Հրաշալի։ Թույլ տվեք ձեզ ընդհատեմ, որովհետև մենք ունենք տեսահոլովակ, ներկայացնենք մեր հերոստատիտողին, որից հետո շարունակենք, համեցեք։ Տեսահոլովակը դիտելուց հետո ասա, որ տրամադրությունը փոքր առավոտյան ռոմանտիզմ։ Այո, հրաշալի տրամադրություն էր փոխանցվել մեզ։ Դե ինչ բնորոշ է, ես կարծում եմ նաև Փարիզին։ Չնայած որ ես իմ երկու Փարիզ այցելությունները շատ տարբերվում են հիշողություններով իրարից, մեկը շատ տարիներ առաջ էր, մոտավորապես երևի մի 15-16 տարի առաջ, մյուսը 2017 թվականին, եւ ես այդ տարբերությունները շատ էի նկատում։ Հետաքրքիր է, ինչպիսին է այսօր Փարիզը, Նարա։ Կենսաթոշակային, կենսաթոշակային հարցերով։ Չէ, ես ուզում եմ իմանալ, դու որ գալիս ես Հայաստան, ինչպես մայրիկն է, հա, տոմսերը փոխել ու մնացել հայրենիքում, դու որ գալիս ես, չի լինում քեզ հետ այդպես, որ չուզենաս այլևս գնալ։ Ցանկություն անտաների ունեմ, բայց շատ գործեր ունեմ, աշխատանքներ ունեմ, որոնք չեմ կարող հետաձգել, բայց ցանկությունը շատ մեծ է, որ ամեն անգամ խոստանում եմ, որ կգամ, ոչ միայն ինչ-որ հյուրախաղերով կամ ինչ-որ ծրագրով, այլ պարզապես գամ եւ Հայաստանը վայելեմ, արդեն ինչքան ժամանակ է, դա չի ստացվում ինձ մոտ, բայց խոստանում եմ, պետք է անեմ դա, գալու ու վայելելու։ Լավ, ռոմանտիկ Փարիզի եւ այս էմոցիաներով լի Հայաստանի միջև։ Այս վերջերս ռոմանտիկ Փարիզը դարձել էր ընդհանուր մի զիբիլանոց, որովհետեւ հենց այդ թոշակների պատճառներով մեծ միտինգներ են արվում եւ բոլորը գործադուլ են հայտարարել, այսինքն այլևս աղբը չի հավաքվում։ Արդեն մոտ 3-4 շաբաթ է, ամբողջ քաղաքը դարձել է աղբանոց, բաց երկնքի տակ։ Այնպես որ ավելի ռոմանտիկ է հիմա Երևանում։ Չէ, անկախ ամենից, ինձ հարնվել է իրար։ Ինձ թվում է, օրինակ ինձ համար, անգամ եթե այնտեղ կենսաթոշակային հարցերով հավակներ չլինեն, ռոմանտիկ է միանշանակ մեր Երևանը, Երևանի փողոցները, այդ քարերը, որոնք իր մեջ մեծ պատմություն են գրում։ Այո։ Այո։ Թե չէ, ես դրա հետ այդքան էլ համաձայն չեմ, որովհետև իմ առաջին այցելությունը, հատկապես երբ ես նայում եի Էյֆելյան աշտարակին, ամենավերևից այդ կաթնագույն եւ ճարտարապետական շատ էսթետ քաղաքը իսկապես ձևափոխվել էր։ Անգամ Շանզելիզեի փողոցով, երբ անցնում էր եւ տեսնում էր այդ շատ մուսուլմանական, հա, ազգի ներկայացուցիչների ընտեղ են փոխհավաքող աղմկոտ կանայք, դու չէիր հավատում, որ դա այդ փողոցն է, այդ Փարիզն է, եւ այդ զինված ոստիկանները անընդհատ վերահսկող, ես հիշում եմ, որ անգամ հյուրանոցից 15 րոպե չէ, 3 րոպեով էլ դուրս էինք գալիս, հետ էինք մտնում, մեզ նորից ստուգում էին, անգամ փոքրիկ պայուսակները ստուգվում էր նորից, եւ այդ ռոմանտիզմը մի տեսակ դադարել էր Փարիզի։ Այո, ես համաձայն եմ։ Սիրո քաղաքը։ Ես համաձայն եմ, որ իրոք, որ սարսափելի դեմոգրաֆիկ փոփոխություններ կան ամբողջ Եվրոպայով, եւ մի մեծ հոսք կա փախստականների, բնականաբար, եւ դա, ինչպես ասեմ, հարմոնիան ամբողջ կցել է, խախտում է, այո, խախտում է, բայց մենք կարող ենք ասել, օ, Շանզելիզե, բարա, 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 Շանզելիզե, Փարիզից համար չի գործում։ Ասի հնարավորություն են ձեռվել, նախ դա Թարեկը վաղ առավոտից լավ տրամադրություն շարունակեն։ Կարող եք երգել։ Առաջարկում եմ ինձ։ Չի ձայնացել։ Լավ, գոնե մեկը, որ երգելու է։ Ilia tu scăvule, o, Champs-Élysées.
Da, verchaket. Da, șalie. Լավ, մի հարցի ես ձեզ ունեմ, Նայրա, բացի Նարայի հետ համագործակցություններից ուրիշ ծրագրեր ունեք առաջիկայում, մեր հեռուստադիտողին կարծում եմ դա կհետաքրքրի, ինչ կասեք? Առաջիկայում դե Նայրան, ինչպես մեր Երևանում բոլորս խրվել ենք աշխատանքի մեջ, այնքան ենք զոմբիացել, որ շատ ուշուշ ենք ինչ որ նորություններ անում, եւ այս CD-ն ինձ մի տեսակ արթնացրեց, Նայրա, դու Պարտադիր չէ, որ ամենօրյա աշխատում ես, երգում ես, դու նաև երգչուհի ես, որ պետք է նորություններ ներկայացնես։ CD-ն ինձ ուշքի բերեց եւ հաջորդը արդեն կլինի տեսահոլովակը նոր։ Այո, Թումանյանի խոսքերի վրա ես երաժշտություն եի գրել ու երգը ձայնագրել եմ ու այդպես թողել եմ, ծալել եմ, դրել եմ։ Երկու բարգոնի ասեք այդ որտեղ ծագեց։ Մոռացված սեր, սիրում եի երբեմն քեզ, այժմ եւս տակավին, իմ սրտում դու ապրում ես, բայց ոչ ուժով քո նախկին։ Ես կարծում եմ, որ դուք խոստանաք, որ դրա կապակցությամբ հենց եղավ տեսահոլովակ, մեզ հյուր կգա։ Ես խոստանում եմ, ժող գործիքներով է լինել։ Ոչ, ոչ, ես ժողի հետ ընդհանրապես կապ չունեմ։ Դա առաջինն էր Ազնավուրի դեպ այդ ֆորմատը, որ ես երգել եմ ժող գործիքների նվագակցությամբ։ Ես ջազային էստրադային երգչուհի եմ, ամբողջ կյանքս երգել եմ միայն pop, էստրադա, ջազ։ Դե ձայնը մոտավորապես ասում է, հատկապես որ երգեցիք միանգամից երևաց։ Այս երգը կոնկրետ Թումանյանի, ինքը բլյուզ է, գործիքավորումը լրիվ բլյուզ է, երաժշտությունը ես եմ գրել, բայց երևի արդեն կլինի տարի, երբ սպասենք, ծալել դրել եմ, բայց կնկարեմ։ Ասացեք, երբ այսպես սրտատրով սպասենք ձեր տեսահոլովակին։ Ես հուսով եմ, չեմ ուզում ժամանակ ասել, ինչ-որ սենց, որ չխափեմ, բայց ես արդեն ինձ հավաքել եմ, որ կնկարեմ շուտով եւ անպայման կտեղեկացնեմ ձեզ։ Շնորհակալություն։ Մենք էլ սիրով կլուսաբանենք։ Մենք նաեւ շնորհակալ ենք այս գեղեցիկ կանանց, որ մեր տաղավարը գեղեցկացրին իրենց շքեղությամբ, կանացիությամբ, տաղանդով, երկու նառաները, մեր Նառան Նոյանը եւ Նայրա Մանուչարյանը, որոնց իհարկե շնորհակալ ենք, որ չզլացան վաղարավոտին, շուտ արտանալ արվեստագետների մոտ, ես գիտեմ դա։ Ինչ, այո, մեծ խնդիր։ Այո, դա իմ խնդիրն է։ Իսկապես դա ինձ համար մեծ խնդիր է։ Բայց ոչինչ, ես կարծում եմ երբեմն նման գեղեցիկ առավոտ ստանալու համար արժե։ Արժե։ Միանշանակ։ Դե ցավոք տոմսերը սպառված են եւ մենք չենք կարող ներկա գտնվել, ոնց սպառված ընկերների համար տեղ չկա, ինչ հարած։ Բայց գոնե թե նրանք ովքեր հացրել են տոմսեր գրել, սիրելիները ձեզ իսկապես սպասում է շատ գեղեցիկ, ռոմանտիկ, հաճելի օր, հաճելի երեկո։ Տաղանդավոր, այո, գեղեցկուհիների մասնակցությամբ։ Շնորհակալ ենք, որ մեր հյուրն էիք։ Շնորհակալություն, շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Նարա, վերջապես եկեք Հայաստան ու երկար մնացեք, անհարմար է։ Խոստանում եմ։ Այո, ես այդ կարիքը զգում եմ անկեղծ։ Այո, հիմա Հայաստանը շատ գեղեցիկ է։ Այո։ Գովազդներ եթերում, սիրելի հեռուստադիտողներ։ Սիրելի հեռուստադիտողներ, մեր հյուրերն արդեն տաղավարում են, մի շատ հետաքրքիր մշակութային նորությամբ են նրանք մեզ հյուր, բայց ես մեր հարազատ հյուրերը։ Այո, դա արդեն հարազատ հյուրեր, ձեր կողմից սիրելի մարդիկ։ Մեր հյուրերն են Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Արմեն Բարսեղյանը եւ Հայաստանի Հանրապետության ճունենք այդ մի հյուրը, այո։ Ուրեմն, դերասանուհի Լիզա Բարսեղյանը։ Բարի առավոտ։ Բարև ձեզ։ Ես այստեղ մի շատ հետաքրքիր տող տեսա, որտեղ ասում է սիրո մասին այնքան է խոսվել, երգվել, պատմվել եւ այդ սյուժեն եւ այդ թեման անսպառ է եւ այնքան հին է, որքան աշխարհը։ Հիմա որպես շատ ու շատ դերեր խաղացած մարդիկ եւ իհարկե արդեն որպես անհատականություն երկար ճանապարհ անցած մարդիկ, իսկապես սիրո մասին խոսելը չի սպառվում։ Ես հետո եթե ես կանանց մի ամսյակ է, ես հարգում եմ ոչ տղամարդիկ խուսափում են պարզապես սիրո մասին խոսել։ Իհարկե չի սպառվում սիրո սերը, ծնվել է երևի մարդկության հետ, աստված չանի մարդկությունը վերանա երևի այդ դեպքում, գուցե եւ նույնիսկ հետո ինձ թվում է շարունակական էլի կլինի այդ սերը, ինձ թվում է նույնիսկ վերանալուց հետո։ Ինձ թվում է թեման ասպարը, որովհետև երբեք էլ ոչ մի ընդհանուր հայտարարի չեն գալիս այս երկու տարբեր սերերը, որովհետև դե միևնույն է, բախումները ասպար են ու մեջտեղում սերն է, բայց տարաձայնությունները ահրելի ու անծայրածիր։ Ես նույնիսկ կասեմ, ավելացնեմ, որ սիրո մասին ընդհակառակը շատ քիչ է խոսում, ոչ թե խոսում, քիչ է մտածվում դրա մասին ամբողջ աշխարհում։
Եթե սիրո մասին շատ հիշեն, այս կատակլիզմները աշխարհում քիչ կլինի։ Մենք սիրել հեռուստադիտողներ մեր հյուրերին հատկապես հյուրընկալել ենք, որ նրանք պատմեն նոր պրեմիերայի մասին, մի նոր ներկայացման, որի դեյարկե ճակերտները խնդրում ենք, որ հենց իրենք բացեն։ Նո, հենց սկսեցինք սիրո մասին, այո, ներկայացումը առաջին հերթին սիրո մասին է։ Հավերժական սիրո մասին, երիտասարդների սիրո մասին է։ Իհարկե ինքը համեմված կատագերգական դրվագներով, որովհետև հեղինակը Մարկսովաժոն է, ֆրանսիացի հեղինակ է եւ շատ հետաքրքիր պիես է գրել, եւ նաեւ պատճառներից մեկն էլ դա է, որ մենք երկրորդ անգամ ենք անդրադառնում այս պիեսին, որովհետև տարիներ առաջ այս ներկայացումը եղել է մեր թատրոնում բեմադրված, բայց միանգամից ասեմ, որովհետև ես արդեն այս ընթացքում շատ զրուցներ եղել է, որ բոլորն ասում են, դե դուք ունեք այդ ներկայացումը, ոչ, մենք այդ ներկայացումը վաղուց չունենք եւ այն ներկայացումը լրիվ ուրիշ ներկայացում էր։ Հիմա բեմադրվել է լրիվ ուրիշ ներկայացում իր մտածողությամբ, իր ռեժիսորական մոտեցումներով, իր տեխնիկական հագեցվածությամբ եւ իհարկե դերասանները լրիվ ուրիշ են։ Ահա, այնտեղ Հրաչյա Հարությունյանը եւ Լուիզա Խամբարյանը ժամանակին խաղացել են այդ երիտասարդների դերերը, հիմա խաղում են ծնողների դերերը, բայց դա կապ չունի, այսինքն սա նոր ներկայացում է մեր թատրոնում։ Կերպարների մասին, եթե կարելի է, հա, անդրադառնանք, ինչ կերպարներ եք դուք մարմնավորում, թեկուզ այ ձեզնից սկսենք, հա, եւ հատկապես ինչն է ասելիք այս կերպարի։ Ես մարմնավորում եմ մոր կերպարը, Լուիզա Ղամբարյան եւ ես դուբլյորներով ենք խաղում մոր կերպարը։ Արմենը հայրն է մեր տղայի, մեր Վենսանի։ Վենսանը երևի կճանաչեք, մեր շատ սիրելի Ավետիսյան Ներսեսն է։ Աղջկա կերպարը նույնպես խաղում է, ուրեմն, Դիաննան Մալենկոն եւ Մարիամը Ադամյան, էլի դուբլյորով, քանի որ հիմա Մարիամը մի քիչ երեխա ունեցավ, շատ լավ, այսպես առիթով մի փոքր ոնց որ աշխատանքից կտրվեց, բայց անպայման կմիանա մեր խմբին։ Իսկ աղջկա հայրը, Կուֆիսելը, մեծ ընկուֆիսելը, Հրաչյան է Հարությունյան, որը նաև ներկայացման բեմադրիչն է։ Կարելի է ասել, որ Հրաչյան Հարությունյան եւ Լուիզան Ղամբարյան խաղացել են այս ներկայացման մեջ երիտասարդներ, հիմա այսպես սերնդափոխություն է կատարվել, եւ ինձ թվում է հանդիսատեսը շատ էր սիրում այս ներկայացումը։ Իսկապես տարիներ շարունակ լեփլեցուն դահլիճներով է անցել այս ներկայացումը, ու հիմա շատ հետաքրքիր կլինի, որ հանդիսատեսը գա ու նորովի նոր ներկայացում տեսնի, նոր բեմադրությամբ եւ ծնողների դերում արդեն Վենսանին եւ Սոֆիին, Լուիզային եւ Հրաչային Հարությունյան։ Այսպես, դե ինչպես ասեց Արմենը, ներկայացումը շատ հետաքրքիր միքս է ժամանակակից, այսպես մի քիչ փակագծերը բացեմ, այնտեղ կան եւ պարային այսպես կտորներ, որոնք բեմադրվել են մեր երկու պրոֆեսիոնալ պարողների շնորհիվ, զբաղված են երիտասարդները մեր թատրոնի, որոնք իսկապես հիանալի են կատարում այդ ամենը։ Կարծում եմ հանդիսատեսը նույնիսկ կզարմանա, եթե հասկանա, որ դա պրոֆեսիոնալ պարողներ չեն։ Դե իհարկե տեխնիկայի օգտագործված ներկայացման մեջ, այսինքն սա մի շատ հետաքրքիր միքս է թատրոնի, օգտագործված են էլի փակագծեր են բացվում, օգտագործված են նաև հեղինակային երգեր, մի խոսքով եւ այլը եւ այլը եւ այլը ասպե հետաքրքրությունը եւ ինտրիգը պահենք, բայց քանի որ խոսում ենք
Եվ սիրո դրսևորումների մասին եւ հասկանում ենք, որ դա անսպարտ թեմա է եւ սերնդափոխության, որտեղ կան անընդհատ այդ կոնֆլիկտները ծնող երեխա-փոխ հարաբերությունների մեջ։ Եթե մենք փորձենք համեմատական անցկացնել, որովհետեւ որպես կանոն շատ հայտնի ստեղծագործություններ ինչու՞ չէ գալիս են նաեւ օգնության, որոշ հարցերի պատասխաններ գտնելու կամ փորձելու հանդիսատեսին, որովհետեւ մշակույթը դաստիարակում է ի վերջո, հա, այդ հանդիսատեսին, ինչ նոր բան կամ ինչ նոր խորհուրդ կարող է տալ այսօրվա հատկապես հանդիսատեսին, որը մի տեսակ եւ այդ արմատներից է մի քիչ հեռացել եւ այդ նոր արարության մեջ է, բայց այդ փոխհարաբերությունները միևնույնն է միշտ են, այո, լինելու։ Ինչ եք տալու, կա այդպիսի խորհուրդ գոնե։ Նախ ասեմ, որ ներկայացման այսպես ասած գլխավոր գիծը կամ կարմիր գիծը երիտասարդներն են, հա, որոնք խաղում են Ներսեսն ու Ձիաննան, երիտասարդների սիրո մասին է։ Սիրո մասին է եւ հենց մեսիջը դա է, որ սերը դա մաքրություն է, սերը դա գեղեցկություն է, սերը դա կյանքը առաջ տանող այն ամենահզոր ուժն է, որ պիտի լինի։ Եկեք չմոռանանք այդ մաքուր սիրո մասին ու չընկնենք ինչ որ բաների, չնայած ներկայացման մեջ էլ դա կա, իհարկե կա դրա կողքը, կա նաև ծնողների բախումը, ծնողների կոնֆլիկտը, եւ իհարկե կա երեխա ծնող այս կոնֆլիկտը կա, այսինքն կյանքային շատ շատ հանդիսատեսին ծանոթ դրվագներ կան, որ բոլորիս ընտանիքներում էլ կա, բոլորիս տներում էլ կա, բայց մեսիջը հիմնական դա է, որ այս ամեն ինչ, այս կոնֆլիկտների մեջ, այս ամեն ինչի մեջ, այո, պիտի հաղթանակողը սերը լինի։ Այսինքն շատ ուրախալի պիտի լինենք այդ ամեն ինչին, շատ ուրախալի պիտի լինենք մեր երեխաների հանդեպ, մեր երեխաների սիրո հանդեպ, թե իրենք ինչպես են նայում աշխարհին, ինչպես են մտածում այսօրվա ժամանակակից երիտասարդը, բնականաբար ինքը ինչ որ հարցերում ինքը ուրիշ ձև է մտածում, քան ծնողները, եւ մենք դա պիտի հասկանա, ծնողները դա պիտի հասկանան, դա պիտի ընկալեն, եւ իհարկե նաեւ ամենամեծ մեսիջներից մեկն է նաեւ, որ այո, այդ թանկարժեք սերը պետք է ամուր պահել։ Տարբերաբար դրան, այո, ամենատարբեր առումներով առիթ ենք ունենում անդրադառնալու, խոսելու, որ այդ միակ շարժիչ ուժն է եւ փրկությունը, գիտակցել սիրո կարևորության մասին եւ ամեն ինչի նկատմամբ լինի սիրո դրսեւորում։ Այո։ Բայց ցավոք մի քիչ հետաքրքիր է ընդերված նաեւ ներկայացման առաջնախաղի օրերը՝ մարտի 30 եւ 31։ Պատկերացնում ես մարտի 27-ից հետո թատրոնի միջազգային օրվանից հետո, այսպես բոլորը լիցքաթափված արդեն, այդ բաղձալի մրցանակները արդեն իրենց հասեատերերի մոտ, եւ մենք բոլորս գնում ենք սեր վայելելու Երևանի Հրաչի Աղափլանյանի անվան դրամատիկական թատրոն։ Բայց պատահական էր ընտրված հենց այդ օրերը, որ մինչև բան մարտի 27-ից հետո։ Այս սովորաբար մի բան հարցնեմ, հա, այսինքն եթե մինչև մարտի 27-ը ներկայացվեր, կկարողանար ընդգրկվել մրցանակաբաշխություն, չէ՞։ Ոչ, չէ, հայտը ավելի շուտ են տալիս մրցանակաբաշխություն։ Եվ կոմիսիա կա, որ գալիս են, նայում են, այսինքն չէ, դա չէր հասնի։ Միգուցե մյուս տարվա մրցանակաբաշխություն։ Այո, դե վստահ եմ, որ կներկայացվի։ Հետաքրքիր է, մեր սիրելի դերասաններ, դուք արտավազդ ստացել եք, ունեք։ Ես ինքս չեմ ստացել, բայց իմ բեմադրած, ես ունեմ նաև բեմադրությունների, իմ բեմադրած ներկայացման դերակատարն է ստացել, նկարիչն է ստացել։ Որ ներկայացման մասին է խոսքը։ Մամա, հենց Մամա Միայի մասին է խոսքը։ Հա, այդտեղ Արտաշեսն է ստացել, նկարիչն է ստացել, մի խոսքով էլի իմն է, այսինքն ես եմ։ Ես կարծում եմ դա շատ ավելի մեծ բավականություն է, երբ քո ստեղծած գործի, այո, կատարողներն են ստանում, քան դու։ Դե մենք ուսենք, որ ասում եմ ամեն ինչ կորած չէ, այս տարի նոմինացված եք արտավազդ մրցանակաբաշխությանը, թեժացնում ենք էլի իրավիճակը, չէ՞։ Բայց ներկա կգտնվեք թերևս։ Այո, կարծում եմ, այո։ Գեղեցիկ թատերական միջոցառման։ Մեր տոնն է, իհարկե կգտնվենք։ Չնայած մենք ունեցել ենք նոր ներկայացում, պրեմիերայա եղել մեզ մոտ Չուչել ներկայացումը, որը բեմադրել էր Գրիգը Խաչատրյան, բայց կարծեմ Չուչելը ներկայացված է։ Կարծեմ, եթե չեմ սխալվում, հա։ Ուղղակի մենք այնքան տարված ենք այս պրեմիերայով, այս քանի օրը, որ ուրիշ բաների մասին չենք խոսում։ Այնքան զբաղված եմ, որ դե մի քիչ էլ գաղտնիքներ բացեք, այլ պրեմիերաներ սպասվում են հաջորդիվ։ Այո։
մեր թատրոնի գեղարվեստական ղեկավար Արմեն Խանդիկյանը, ինքը մեր թատրոնի գեղարվեստական ղեկավարն է, հարգելի բարեկամներ, իլուր աշխարհի, որովհետև բոլորն ասում են, Արմեն Սամվելիչ այլևս չի աշխատում թատրոնում, ոչ, ինքը մեր թատրոնի գեղարվեստական ղեկավարն է, եւ ինքը դեռ վաղուց սկսել է աշխատանքները մի պիեսի շուրջ, որտեղ ես եմ զբաղված, կոչվում է Լորենցաչո։ Լորենցաչո։ Այո։ Այսպեսի մի պիեսը, այդ աշխատանքը միանգամից Չաոյից հետո կսկսվի, կարծում եմ, այդ ներկայացման բեմադրական աշխատանքները եւ երևի ըստ երևույթին աշնանը կլինի պրեմիերա։ Դուք եք ներգրաված այդ ներկայացման մեջ։ Ոչ, ես այդ ներկայացման մեջ ներգրաված չեմ, բայց նաև սպասվում են աշխատանքներ, մենք ունեցել ենք մանկական ներկայացում, դա նոր տարվա ամանորյա ներկայացում էր, որը ուզում ենք հիմա ընդգրկել խաղացանկում եւ կսկսվեն փորձերը այդ ներկայացման երևի ապրիլ ամսից, դա էլի տենց մարիոնետային եւ դրամատիկ ներկայացում է, որը մենք չունենք, առայժմ չունենք խաղացանկում մանկական ներկայացում, հուսով եմ դա էլ կընդգրկվի խաղացանկ եւ կունենանք մանկական ներկայացում, որը կոչվում է, որը կոչվում է Բացեք, բացեք արտիկները, ընկույս կոտրուկ, ընկույս կոտրուկի, ընկույս կոտրուկի գաղտնիկ, գաղտնիկը Շելկունչիկ, Շելկունչիկը, հա, ինչ որ ես մտածում եմ, որ նոր տարբեր ձևերիա թարգմանը, այնպես է թարգմանվել, այո, ջարդուկը, ընկույս կոտրուկը, մարդուկ ջարդուկը, ջարդուկը, այո, ինքը էլի լինելու է երաժշտական ներկայացում, այո, երաժշտական ներկայացում է, օգտագործված է Չայկովսկի, դե Շելկունչիկի հենց երաժշտությունն է օգտագործված, հանճարեղ, հանճարեղ երաժշտությունը, այո, եւ ասում եմ համակցված այդպես մարոնետային տեխնիկա ինչ որ տարերով, խոսքով շատ գեղեցիկ ներկայացում է։ Այս ներկայացման վերաբերյալ Չաո բեմադրության այս նոր շունչ առաջ Չաոյի մասին է խոսքը, կխնդրեմ խոսենք մի քիչ ստեղծագործական անձնակազմի մասին, երաժշտական ձևավորող կամ գուցե կոմպոզիտոր, ես ուզում եմ այդ մասին ընդհանրապես ասեմ, որ ամբողջ թատրոնի անձնակազմը զբաղված է տեխնիկական կազմը, որովհետև ու սկսած դեկորացիայի պատրաստումից, զգեստներից, զգեստների նկարիչը Մերին է Սարգսյան, չէ՞, Մերին Սարգսյան, հա, Մերին է, մեր Մերին է, հա, Մերին գիտեն բոլորը, բեմադրական նկարիչը Արեգ Նեմիրիջանյան, ուրեմն այնտեղ մեր Հրաչյա Ստեփանյանը աշխատում է վիդեո, այնտեղ վիդեո կա, շարք կա, մեր Աշոտ Փափազյան, Մհերը, Մհերը Լույսային, Աշոտ Փափազյան երաժշտական ձևավորումն է արել, ինչպես Լիզան ասաց, այնտեղ պրոֆեսիոնալ պարողներ ունենք, երկու, Արմանը եւ Կարենը, որոնք բեմադրել են պարերը, ինչ ասեմ, ամբողջ անձնակազմը իսկապես աշխատում է եւ ներկայացման ժամանակ էլ կուլիսներում մեծ աշխատանք է, որը հանդիսատեսը չի տեսնում, մեծ աշխատանք է տարվում այնտեղ զգեստների, մեր աշխատողներն են, որոնք ապահովում են դերասանների զգեստների այդ պահին փոփոխություններ եւ այլ եւ այլ, այսինքն ռեկվիզիտորները, որոնք ռեկվիզիտորները, հա, իսկապես շատ-շատ աշխատանք է պետք էս ներկայացման համար, ինքը մանրակրկիտ էսպես ու շատ հագեցած է։ Եվ իհարկե այդ ամեն ինչի համակարգողը բեմադրող ռեժիսորն է, Հրաչյան է Հարությունյան, որը շատ հետաքրքիր է աշխատում, ասեմ ձեզ, շատ յուրովի է աշխատում, նույնիսկ շատ մանրակրկիտ, այդպես մի քիչ էլ լավ, այդպես պահանջկոտ, որը շատ կարևոր է, այո, պիտի պահանջկոտ լինես, որ ստանաս այն ինչ որ դու ուզում ես, որպեսի ստանաս մաքուր ներկայացում, որպեսի ստանաս ամեն ինչը այսպես ճիշտ դրված, ամեն ինչ ճիշտ տեղում, դետալային ոսկիր չի աշխատանք, այո, եւ վերջին հարցը, քանի որ ես իհարկե գիտեմ, բայց հիմա նաեւ մեր հերոստատիտող առիթ ունեցավ լսելու, թե ինչքան դժվար է այդ ներկայացումը ստանալ, ի վերջո, որ գալիս ենք, վայելում ենք, դա երկարատև ամիսների աշխատանք կարող է լինել,
mi մեծ խմբի, որոնք, ինչպես դուք եք նշում, ամեն դետալի վրա աշխատում են։ Եթե հիշողությունը չի դավաճանում, ներեգություն անցած տարվա հունիսից ենք սկսել դեր, հա, սեղանի շուրջ, այսինքն տեքստերի վրա աշխատանքը։ Այո։ Նու իհարկե ընդմիջումներ եղել են, ամառային արձակուրդներ, հետո նոր տարի բան եւ այլն, այո։ Բայց երկար ժամանակ է, որ աշխատում եք։ Ես ուղղակի կուզեմ, ես իհարկե գիտեմ, որ միշտ լեփլեցուն դահլիճներով արդեք ունենում խաղալու, բայց հանդիսատեսի որակի տարբերություն, որովհետև երկար ժամանակ է, որ բեմում եք, կարողանում եք այդպիսի որակավորում տալ, ավելի, չգիտեմ, գնահատող, ավելի հասկացող, ավելի գրագետ հանդիսատես, այդպիսի ձևակերպումներ կարելի է տալ։ Ինձ թվում է, հիմա հանդիսատեսը ավելի կարոտած է։ Այս բառը կարող են օգտագործել հանդիսատեսի առումով։ Շատ լավ բան ասացիք։ Հա։ Հետո գիտեք ինչ, ոչ թե գրագետ, անգրագետ մի քիչ դժվար է այնպես տարբերել, բայց աշխուժ եւ մի քիչ ոչ աշխուժ, այսպես ասեմ, տարբերություն կա, որովհետեւ նույն ներկայացումը խաղում ես այսօր կամ ենթադրենք մի քանի օր հետո, այսօր հանդիսատեսը շատ աշխուժ է, շատ, այսինքն ռեակցիաները բանը։ Մյուս օրվա նույն ներկայացման մասին եմ ասում, դուք հանդիսատես շատ քիչ է, բա զարմանում ես, ասում ես, հա, բայց նույն ձևի խաղում ենք, ոչ տարբերությունը ո՞րն է խնդիրը։ Երևի ես կարծում դա էլ է վարակիչ, երևի մի քանիսը եթե կարողանան ակտիվություն ցուցաբերել եւ մնացած իրենց էմոցիաները թույլ են տալիս արտահայտել, հակառակ դեպքում անհարմար են զգում ի վերջո ներկայացումը, փորձում են էմոցիաները զսպել այս դեպքում։ Հետո կոլեկտիվ հայտեր, որ գալիս են, կոլեկտիվ հայտերը շատ զուսպ են լինում, երևի իրար ճանաչում են բոլորը։ Ես ծիծաղեմ, թե չծիծաղեմ, կոլեկտիվ հայտերը։ Հա, գալիս են մեր մոտ։ Այո։ Ծիծաղեմ, թե չծիծաղեմ, ռեակցիատամ, թե չտամ։ Ես իմիջայլոս շատ ավելի երիտասարդ տարիքում անընդհատ կարդ բանը, որ չի կարելի անհարմար է բարձր ծիծաղել, հատկապես ամենածիծաղելի պահերին, հետո հասկացա, որ ճիշտ հակառակը։ Կարելի է ծիծաղել եւ դա ոգեւորում է վստահեմ յուրաքանչյուր դերասանին։ Մի բան ասեմ, այսօր հանդիսատեսը դալիճի երևի 80%-ը կանայք եւ աղջիկներն են։ Այո։ Տղամարդիկ ինչ որ շատ քիչ են թատրոն գնում։ Երևի հայաթում նստած նարդի են խաղում։ Ուրեմն նրանց պետք է բերել թատրոն։ Մեր ակտիվ հանդիսատեսը դրանք կանայք են։ Դե կանայք միշտ են գնահատում որակյալը, ճիշտը, կարևորը, դե կանայք ուրիշ են։ Այսօր կանայք, այսօր կանայք բոլոր բնակավարներում էլ ակտիվ են։ Եկեք խոստովանենք։ Ես լավ է թե վատ է։ Խոստովանում։ Կարծում եմ լավ է։ Այսինքն շարժի ճուժն են, էլի, երևի հասարակության։ Դե միշտ են եղել շարժի ճուժը, ուժը պարզապես հիմա ավելի դա նկատելի է, առաջ այդքան էլ չէ։ Կանաց մի ամսյակ դեմ ենք մեզ թույլ ենք տալիս շրայլորեն գովալում ես։ Ին բան չի մնացել մի քանի օրից, այլևս մենք կդառնանք շատ ավելի զուսպ ու շատ ավելի, այդքան չեք գովի, լավ մեզ, երևի չի։ Իրականում կանանց համար այդ հաճելի տրամադրությունները պայմանավորված չէ միայն այս մեկ ամսյակով, դա ամբողջ տարին է անուշ, եւ տղամարդիկ սիրով այդ ամենը անում են, ճիշտ եմ ասում, պարոն Բարսեղյան։ Հատ փեխուայս հյութս խմեմ ու ասեմ։ Հետո դες ասում եմ, չէ՞, որ մեր հյուրերը հավանում են մեր գործընկերոջ արտադրանքը։ Իհարկե, փեխուան շատ վիտամիններով լեցուն միրգ է, ինքը միրգ է, թե ես կարծում եմ միրգ է։ Միրգ է, հա։ Միրգ է։ Բանջարեղեն չէ, պտուղ է կարելի ասել, այո։ Շատ շնորհակալ ենք, որ մեր հյուրն էիք, իհարկե ձեզ հաջող պրեմիերա ենք մաղթում։ Վստահ ենք, որ այդպես էլ լինելու է, բայց քանի որ մի շատ կարևոր թեմայի եք անդրադառնում, եւս մեկ անգամ հիշեցնենք մեր հեռուստադիտողին, որ խոսվելու է ներկայացման մեջ սիրո մասին, սիրո փոխհարաբերությունների մասին, սերունդների տարբերության բախումների եւ գուցե դրանց լուծումները գտնելու ու կարևոր խորհուրդների մասին։ Ես ձեզ առաջարկում եմ անպայման ներկա գտնվել այս ներկայացմանը։ Մարտի 30-ին եւ 31-ին Հրաչյա Ղապլյանյանի անվան Երևանի դրամատիկական թատրոնում առաջնախաղ է։ Չաո։ Ձեզ շնորհակալ ենք, մաղթում ենք հաջողություն։ Մենք էլ ենք շնորհակալ, ու իսկապես հարգելի հանդիսատես, համեցեք մեր թատրոն դիտելու այս ներկայացումը, մի քանի օր է մնացել,
եկեք եւ հաստատ չեք փոշմանի, հաճույք կստանաք եւ շատ-շատ հարցերի պատասխաններ կստանաք ձեզ համար։ Նաեւ ապրիլ ամսին կա այս ներկայացումները, այո, երկու ներկայացում կա ապրիլ ամսին, իսկ ամսի 30-ի եւ 31-ի տոմսերը կարծես սպառված են։ Բա այնպես որ հանդիսատեսին կարող ենք ընդամենը հրավիրել ամսի 9-ին եւ 28-ին ապրիլ ամսպա։ Այսինքն ամբողջ տարվա ընթացքում խաղացանկում լինելու է ներկայացումը, այնպես որ հետևեք մեր ազդագրերին։ Մեր եթերում սիրելի հեռուստադիտողներ, Տեսա Հոլովակ է, որից հետո արդեն կլինենք խոհանոցի տաղավարում։ Մենք շարունակում ենք մեր եթերը սիրելի հեռուստադիտողներ, բայց ես ուզում եմ իմ գործընկերներին հարցնել մի բան։ Դուք հիշում եք Չիբուրաշկա մուլտը։ Իսկ ով է տեսել ֆիլմը, որն արդեն դուրս է եկել ու տեսել ես, Արմեն, հավանում եք։ Այո։ Կերպարին։ Այո, շատ։ Լավն է, չէ՞։ Երկրորդն է նկարահանել։ Ինչպես։ Երկրորդն են արդեն սկսել նկարահանել։ Արդեն սկսել են նկարահանել։ Իսկ ես ասեմ, որ ռուսական Չիբուրաշկա ֆիլմը հայտնվել է Էստոնիայի կինովարձույթում։ Թեպետ երկրի մշակույթի նախարարությունը կասկածանքով է վերաբերվել ֆիլմի թողարկմանը, Apollo կինոթատրոնի ցանցը նշել է, որ այն չունի հստակ գաղափարական ուղերձներ, ուստի այն թողարկվում է ռուսախոս երեխաների համար։ Չիբուրաշկա ֆիլմը ռուսական շուկայի կինովարձույթում ռեկորդ է սահմանել, դառնալով ամենաեկամտաբեր նախագիծը։ Ֆիլմն էկրանին է հայտնվել հունվարի 1-ին։ Չիբուրաշկա, որն այդքան սիրում էր նարինջ։ Երեխաների ամենասիրելի կերպարներից մեկն էր իդե։ Այո։ Այն ժամանակ մեր հիմա էլ, որովհետև աղջիկս 6 տարեկան է եւ նայել էր այդ ֆիլմը եւ առավոտից երեկո դրա մասին էր պատմում։ Ահա, լավ, դա պատմորվել է։ Դրվագներ էր նկարագրում, գիտես, պատկերավոր պատմում էր, թե ինչ դրվագներ էր նա այնտեղ տեսել։ Դե անգամ մեծերն են տպավորվում, ես անգամ լաց էի լինում, երբ նայում էի քան էր ասենց խեղճ ինքը, բայց դες ինչ լավ է, որ երեխաները գոնե թե մեր սիրելի հերոսներին սկսում են ճանաչել, ուղղակի ֆիլմի միջոցով արդեն։ Ոչինչ, թեկուզ թող ֆիլմի միջոցով, բայց ճանաչեն այն բարի հերոսներին։ Այո։ Այն բարի դիմագծերով։ Բարի մուլտերի մեզ մոտ։ Իդեպ շատ կարևոր է դիմագծերը այդ մուլտերի հերոսների ուշադրություն դարձրու։ Շատ կարևոր է, որ բարի լինեն, այ չէ Բուրաշկան բարի էր։ Լավ անցնենք առաջ։ 33 ամյա երկիչ Weekend-ը միանգամից 2 ռեկորդ է սահմանել։ Նրան ամենաշատն են լսել Spotify-ում, համաձայն հարթակի վիճակագրության։ Բացի երաժշտական ծառայություններում լսումների առավելագույն քանակից, Weekend-ը դարձել է առաջին արտիստը, որը Spotify-ում հասել է ամսական ավելի քան 100 միլիոն ունկնդրի նշաձողին։ Դու պատկերացնում ես, դա ինչ հաջողություն է, ինչ քանակ է, այո, ինչ հաջողություն է ցանկացած արտիստի համար։ Ահա այստեղ է, որ տեխնիկան գալիս է օգնելու, հասկանու՞ս, մի ժամանակ այդքան մեծ լսարան գրավելու համար դու պետք է անդադար աշխարհով մեկ շրջագայեիր, չգիտեմ, թողարկեիր սկավառակներ։ Բայց դա լավ էր, դու պատկերացրու, քանի երկրներում կարող էիր լինել, քանի մշակույթ ճանաչել, ինչքան մարդկանց հետ առիթ ունենալ շփվելու։ Ինձ թվում է դա շատ ավելի լավ ավանդույթ է։ Իսկ այսօր ամեն ինչ հեշտացել է։ Հեշտացել է։ Այո։ John Wick 4 մարտաֆիլմը Կիանո Ռիզի գլխավոր դերակատարմամբ Rotten Tomatoes պրոֆեսիոնալ գրախոսությունների կողմից ստացել է թարմության 93% վարկանիշ, որը ձևավորել է մամուլի 100 հրապարակ ումների հիման վրա։ Սա ամենաբարձր ցուցանիշն է ֆրանշիզի բոլոր ֆիլմերի շարքում, հայտնում է Collider-ը։ Տեսել եք այս ֆիլմը։ John Wick 4-ի մասին դեռ ոչ, այն երկու օր առաջ է մեծ էկրան դուրս եկել։ Երկու օր առաջ է դուրս եկել։ Երկու օր առաջ մենք աշխատանքի ենք եւ տարբերակ չունենք գնալու այնտեղ։ Ես մի տեսակ սկսել եմ, այո, ինչ որ ցենց դաթարել ֆիլմերին հետևել, չնայած որ կան արդեն ֆիլմեր, որոնք Օսկար են անգամ ստացել ու ես չեմ հասցրել ճանաչել այդ ֆիլմերը, ինձ թվում է ժամանակն է կամաց-կամաց այո նոր ֆիլմերը ճանաչել։ Իսկ մեր խոհանոցում ամեն ինչ պատրաստ եմ։ Այնպես որ առաջարկում էին գնալ այնտեղ։ Այո, շնորհակալություն, քանի ժամանակ դեռ կա։ Համլետը դեռ պիտի մանրամասը ներկայացներ այսօրվա բարդ ու տեստը։ Ընդհանրապես բարդ չի։ Ինչ ես արել Համլետ, այս գեղեցիկ ծառայությունը պատրաստել։ Հավի։ Ահա, ճիշտ է ասում, արև է։ Որը մատուցել ենք թարխունով պատրաստած բլղուրով։ Պատրաստման համար հարկավոր է հավի սրտիկները լվանալ, մաքրել, երկու մասի բաժանել, որից հետո
mi poker soh tapakel, busaiego viv karako, voriți ta avelasne la artem patrasti havi karskam havi sartignere, jef sharunakel tapakel. Jef ma nastijani hasne luceto, avelasnuming armat fudin gerusan arta drept agican, jef tarm katras tarhum. Tapakum, hamemeng agov. Aranzin. Manul Hornet a zis că tratele au fost tapacum în Busaiego și Karakov, avelastum în Belgur, voricetul avelastum în Naiftarm, catratat Tarhun, Jev, Agica. Tapacum în avelastum în Poker Jur, Tohum în Vorpisi, Jera, Jev, Hasni, Jepan, Asticani. Matus Manjamna, Karten est Sankucian, Karling, Miasin, Harnel, Kam, Zeva Vorilin, Species, avelastum în Naiftarm, Cherry, Cherry, Tarmucian, Aortelu Hammer. Snack Altun Hamlet, Eli, Hianali, Tarbera, Contrichi, Hamar. Este vasta aici numele, anunțat are temune celaselu, vor șat heștat numele, Gorță Marcanț, ochir cigite, naisurin cetax, kirban, care le patrastel, vor pe snuruciun. Srieli, herostat ditor, ne merg, aravot, ne remiști, forțumenc, iar că le rați neliev, mășacuitor, iev, gerbuțiam, iev, hamehohanoțov, iev, hetax, kir, hurerov, iev, labirea jăștuțiam, vor pe zidere, aravotă linii, hetax, kir, kentroni, het miasin, husang, vorduc, hete, vumec, kentroni, aravotin, de menkel, amenince, armen, ghevaș, hatumen, curir, ieteriu, miain, zes, hamar. Zes, haceli, hangăstian, Vaga ca să îngrijim masin. Hangiste, iesul șat cu zei, baiți avag, asme, der hangiste anorele cen, zez haceli orenk mahtum, ismenk ansnenk mergorțin, zezel mahtumenk haceli așhatan kainor. Ca adipeng vaga. Adjogoțin.